Վերադարձանք տաղավար եւ մեծ ուրախությամբ ուզում եմ ասել, որ այսօրվանից մեզ է միանում հոկեբան Մարիամ Մերաբյանը։ Այսուհետ շաբաթը 3 օր ամենաբարդ ու պարզ հոկեբանական հարցերը ու խնդիրները մեր եթերից կբարձաբանենք մեր սիրելի Մարիամի հետ միասին։ Իդեպ այսօր Մարիամը եկել է եւ դատարկաձեռն չի եկել, նա իր հետ բերել է հոկեբանական խաղ տեստերի մի ամբողջ հավաքածու ու տեսնենք թե ինչ խաղ ենք միասին խաղալու այսօր։ Բարի լույս Մարիամ։ Բարի լույս Մարիամ, ուրախ ենք շատ մեր թիմին միանալու հետ կապված, նախ շնորհավորում ենք ձեր մարտի 8-ը, միամսյակը եւ մենք ձեր ձեռքին տեսնում ենք հենց այն խաղերը, որի մասին խոսքը գնում էր, որի մասին պատմեց Հասմիկը, եկենք հենց սկսենք այդտեղից, ինչ է այդտեղ։ Սիրով իմ սիրելի թիմ, նախ ուրախ եմ, քիչ է ասել ուրախ եմ, երջանիկ եմ, որ միացել եմ այս ստեղծագործական թիմին, քանի որ այստեղ հարցեր են լուծվում, այստեղ մարդկանց ամենահուզող խնդիրներն են բարձրաձայնվում եւ այսօր կանանց միամսյակը բնականաբար առանց հետաքրքիր բացահայտումների չէր լինելու եւ իմ ձեռքին է բացահայտիր ընտանիքդ չէ որ կանայք լինելով ընտանեկան սյուն այդպես է նաեւ ընդունված ասել կանայք լինելով ամենաշատ հարցեր եւ խնդիրներ լուծող մարդկանց առաջատարները հուսով եմ որ մեկ ամսյակի շրջանակներում կին լիդերների նույնպես կանրադառնանք Արդեն 1 տարի եւ ավել բացահայտիր ընտանիքդ ամենաշատ գնումները պետք է ասեմ, որ կատարել եմ հենց կանայք, նվիրելով իրենց ընտանիքներին։ Այստեղ խաղի կազմակերպումը շատ պարզ է, սիրելիներս, հիմա փորձելու ենք միասին խաղալ։ Ես չեմ ծանրաբեռնի կանոններով եթերը, բայց անպայման պետք է ասել, որ ընտանիքները, որոնք որ հասցնում են իրար ճանաչել, այնտեղ կոնֆլիկտները նվազում են։ Այսինքն ոսկե օրենք 1 ճանաչեք իրար զմիմյանս, որպեսզի կոնֆլիկտները ընտանիքում նվազեն։ Իրար ճանաչելու համար շատ կարևոր է Ահա այստեղ, եթե ընտանիքը բազմանդամ է, օրինակ իմ ընտանիքը 6 անդամից է բաղկացած եւ այստեղ ունենք 6 եւ 6, 12 հոգանոց ընտանիքը հանգիստ կարող է այստեղ խաղալ։ Առաջինը պետք է յուրաքանչյուրը փաստեն, որ իրենք, որոնք որ ընտանիքը պետք է տանեն իրենց ետևից, հայրիկն է, մայրիկն է կամ միգուցե ընտանիքում ավելի ավագ անդամ է, Իմ բարի խորհուրդը լսելով կարող եք առաջնահերթությունը տալ ընտանիքի երեխաներին։ Չէ որ զարգացումը երեխայի ետևից միայն լավացնում է ընտանիքի մթնոլորտը։ Դրանից հետո սկսելու ենք կատարել առաջադրանքները, այսինքն ինչպես ճանաչել միմյանց։ Այս վերջերս ես մի շատ հետաքրքիր հետադարձ կապ լսեցի, շատ հեռավոր ուրեմն Շիրակի մարզից, որտեղ ասում են, որ մենք խաղը անգիր ենք կարել, որովհետև ահա այս բոլոր առաջադրանքները մեր ընտանիքի երեխայի հետ կատարելուց հետո իսկ առաջադրանքները 70 եւ ավել են, արդեն գիտենք, թե որ պահին ինչ սպասենք միմյանցից։ Հիմա սիրելի մայրիկներ, հայրիկներ, եկեք ասեմ օրինակ առաջադրանքներից 29-րդը։ Արդյոք գիտեք ձեր ընտանիքի անդամները տրամադրության բարձրացման ինչպիսի եղանակներ ունեն։ Այսինքն 3 մեկ ամսյակը սկսվել էր եւ ստացվել է ընտանիքի մայրիկի տրամադրությունը բարձրացնել։ Միգուցե մենք շատ հաճախ գնում ենք թանկ նվերների ետևից, բայց մայրիկի տրամադրությունը կբարձրանար, երբ տան ամբողջ կոկիկությունը վերցնեիք ձեր ուսերին, պատկերացնում եմ կանանց դեմքի ժպիտը, երբ կմտնեին խոհանոց եւ կտեսնեին, որ հայրիկը հոգսերի մի մասն է կատարում, իսկ երեխաները ետևում են հայրիկի օրինակին։ Եթե այստեղ այս բազմանգամյա օգտագործման ուրեմն թերթիկի վրա դուք լրացնեք, գրեք եւ ջնջեք տարբեր տրամադրությունը բարձրացնող միջոցներ, ունենալու ենք հաղթողներ եւ պարտվողներ։ Ահա ինչպես։ Եթե ընտանիքի անդամներից որը մեկը անընդհատ, իսկ դա սովորաբար մայրիկներն են լինում, որ գիտեն բոլորի հետաքրքրությունները, բոլորի ուրախության ուրեմն աղբյուրները, պարտվող կողմը, եթե օրինակ վերցնենք տան փոքրն է լինում կամ եկեք ավելի հումորային ասեմ, հայրիկն է լինում, նա պետք է կատարի տարբեր հումորային առաջադրանքներ։ Փորձենք կատարել այդպիսի առաջադրանքներից մի քանիսը։ Ամենակարևորը ամբողջ օրը փորձելու ենք միմյանց դիմել որևէ հումորային տարբերակով։ Եկեք սիրելի Հասմիկին եւ Սամվելին դիմենք, եթե նրանք խաղը խաղային եւ որպես թիմային առաջադրանք։ Հասմիկ, գիտեք Սամվելի տրամադրությունը ինչպես բարձրացնել։
Սամվել, ինչպես բարձրացնել քո Վերջերս նույնիսկ տրամադրությունը։ Սամվելը չգիտի, Չէ, թե իր եկեք այսպես, տրամադրությունը հասմիկ, ինչպես դուք բարձրացնել։ բարձրաձայնեք Սամվելի տրամադրության բարձրացման, մեկ եղանակ Սամվել դուք ուղղակի անկեղծորեն ասեք դա այդպես է, թե այդպես չէ։ Ես կարծում եմ պետք է երկացնել Սամվելին, որպեսզի նրա Թե տրամադրությունը բարձրանա։ երկնվիրել, երկացնել, Այո, Երկնվիրել։ որպեսզի նա երկի։ Սամվել ո՞րն է ձեր տարբերակը։ Իսկ ես կարծում եմ, որ կարելի է մի փոքր քչացնել Հասմիկի հոգսը տնային, այսպես ասած, եւ օրինակ, չգիտեմ, ինչ որ գեղեցիկ նվեր կամ չգիտեմ, թեկուզ ծաղկեփունջ։ Թեկուզ սախկեփուն, շատ լավ։ Հիմա կխնդրեմ ձեզ այն երկուսը ասեն, ով ճիշտ կռահեց։ Հասմիկը ճիշտ էր կռահել Սամվել ձեր տրամադրության բարձրացման մեթոդը։ Այո, միշտ։ Միշտ պետք է ձեզ երկացնել։ Այո, Իսկ որ երկը կերքեիք, որ ձեր եւ մեր տրամադրությունը կբարձրանար։ Ես հիշեցի։ Քանի որ այսօր այս ամիս, այսպես ասած, գեղեցկուհիների տոնն է, ես կարծում եմ ամենագեղեցիկ երգը մեր հայկական ով սիրուն, սիրուն, ինչու մոտեցար, սրտիս կախնիկը, ինչու իմացար, միան մեր սիրով ես քեզ սիրեցի, բայց դու անիրավ դավաճանեցի։ Փոքրիկ մեկնաբանություն Սամվելի երկի շնորհակալությունից հետո բավականին տխուր երգ էր դավաճանության ելքով, բայց ինչպես տեսնեք, մեր տրամադրությունը Սամվելի երգից բարձրացավ։ Ոչ միայն մերը, նաև Սամվելի տրամադրությունը Նաև Սամվելի տրամադրությունը։ Եվ նմանատիպ բան կլինի միայն առավոտաշանթումի ուղիղ եթերում։ Մարիամ, եկեք շարունակենք մեր զրույցը եւ խոսենք կին-տղամարդ հարաբերությունների մասին։ Արդյոք կին-տղամարդ հարաբերությունները եւս կարող են ավելի մտերմանալ այս խաղի շնորհիվ։ Բնականաբար, քանի որ խաղ ունի իր շարունակությունը եւ ընտանիքում բացահայտումներից հետո գնում ենք ճանաչողության փուլը։ Օրինակ, ամենահետաքրքիր օրինակները կցանկանայի մեջ բերել, որովհետեւ ձեր եթերը միշտ գալիս է լուծելու մարդկային հարաբերությունների խնդիրներ, իսկ այսօր հատկապես կին-տղամարդ խնդիրն ենք բարձրաձայնում։ Օրինակ, երբ որ կանայք եւ տղամարդիկ սկսում են բացահայտել զույգերը հատկապես կամ ընտանիքում կենցաղ կիսող մարդիկ սկսում են բացահայտել միմյանց մութ կողմերը, դա հատկապես լինում է այս դեպքում ում ինչ է դուր գալիս, ում առավոտը ինչպես սկսել, ում երեկոն ինչպես ավարտել, ով ինչպիսի հարցեր է սիրում եւ ինչպիսի հարցեր չի սիրում, այս ամենը բերում է հանգեցնում է այն կետին, որ եթե մենք ճանաչում ենք իրար, վեճերը քիչ են, ամենակենցաղային եւ հաճախ կրկնվող վեճերից եկեք բարձրաձայնենք։ Դու այդպես էլ չհասկացար ինձ ինչպես դիմել։ Դու այդպես էլ չկռահեցիր ինձ ինչն է ուրախացնում։ Մենք 10 տարի ավել միասին ենք, բայց դու այդպես էլ չգիտես, որ ես սիրում եմ ծաղիկների այս գույնը, ոչ թե այն գույնը։ Ես սիրում եմ, որ արևը ծագում է այս կողմից եւ ոչ թե այն կողմից։ Սովորաբար վեճերը այս տեսքն են ունենում։ Հավատացեք, շատ քիչ ժամանակ է պետք այս ամենը պարզելու, այս ամենին հետևելու եւ ներդաշնակության հասնելու համար։ Նաեւ կին-տղամարդ հարաբերությունները ավելի բարդանում են, երբ ընտանիքում ծնվում է առաջնեկը, երկրորդը, երրորդը, չէ՞ որ բնության հրաշքները չպետք է գան եւ ընտանիքում բեռ լինեն եւ ընտանիքում առաջացնեն խնդիրներ, բայց անպատրաստությունը եւ հայր-մայր ծնողական դերերի քիչ ճանաչելիությունը միմյանց կողմից կարող է հանգեցնել ոչ թե կոնֆլիկտների, այլ սուր կոնֆլիկտների։ Եկեք նաև մեր մշակութային կողմը բաց չթողնենք, որտեղ հաճախ ուղղակի մշակութային շոկ է ապրում, որ երեխայակենտրոն ծնողամեծար հասարակությունը իր կոնֆլիկտների մեջ առաջի տեղում ունի, որ երեխայի այս խնդիրների համար ենք վիճում, ծնողների հետ ապրելու համար ենք վիճում։ Մի բան է վեճ առաջացնում, որը մեզ համար առաջնահերթությունների մեջ է, այսինքն մենք ծնողամեծար ենք, երեխայապաշտ ենք, բայց մեր վեճերի մեջ առաջի տեղում հաճախ մեր ամենակարևորներն են։ Այս ամենը մութ կողմեր են, որոնք պետք է ճանաչել, բացահայտել, ինչպես սիրելի Հասմիկը ասեց, առավոտը շանթի օգնությամբ։ Մարիամ, տեսեք, չվիճելու համար փաստորեն պետք է իրար լավ ճանաչել։ Եկեք պրակտիկ ընդամենը 3 խորհուրդ տանք, ինչ բանաձևով կարելի է իրար լավ ճանաչել, որոնք են այդ 3 հարցերը, որ իրար պետք է տալ եւ դրա շնորհիվ միմյանց ավելի լավ ճանաչել, թեկուզ եթե իրար ճանաչում են 10 տարուց ավելի, ինչպես դուք ասացիք։
Այո, սիրելի Հասմիկ, այդ ամենակարևոր 3 պարզ կետերը կոչվում է հանճարեղությունը պարզության մեջ է։ Գնացինք պարզելու եւ լուծելու համար ընտանեկան խնդիրները, ճանաչողության առաջին կետը հետեւյալն է. ինչ եմ սիրում ես, ինչ ես սիրում դու։ Այսինքն մենք չենք սկսում իրար բացահայտել, երբ իրար չենք ճանաչում։ Ինչպես հայտնի օրինակում է. կսիրեմ ինձ, քեզ կսովորեցնեմ ինչպես ինձ սիրել։ Եթե ֆիքսեցի գնում ենք երկրորդ պարզ քայլը։ Սա հանճարեղ էր, գնացինք։ Երկրորդ պարզ քայլը հետևյալում է, որ սիրելիներս, երբ մեզ բացահայտում ենք, սկսում ենք բացահայտել դիմացինին։ Օրինակ, բազմամյա զույգերը, որոնք երկար եւ ավել տարիներ միմյանց հետ ապրել են, շատ հաճախ հենց ներընտանեկան համատեղելիության այն է, հաղորդակցման համատեղելիության, սեռական համատեղելիության մեջ չգիտեն ով ինչ է սիրում, ում ինչպես է քնքշությունը դուր գալիս, ով ինչպես պետք է մյուսին գրկի եւ գրկախառնվի, որպիսի հորմոնալ դաշտը այն երջանկության հորմոնը գեներացնի, որը որ կկոչվի, որ մեր զույգը երջանիկ է եւ առաջատար է այս հարցում։ Հենց հիմա, հենց այս պահին, եթե ձեր ամուսին աշխատանքի վայրում է կամ ձեր կինը խոհանոցում է, թեկուս SMS հաղորդագրությամբ նրան գրեք. սիրելիս, իսկ դու ինչպես ես սիրում, որ ես քեզ գրկում եմ, ինչպես ես սիրում, որ ես քեզ համբուրում եմ, ինչն է քեզ ավելի դուր գալիս։ Եթե պատրաստ եք սա կատարել, գնում ենք առաջ, երրորդ ամենակարևոր առաջադրանքը կատարելու, դա հետևյալն է. եկեք ավելի հաճախ խոսենք մեր ուրախ օրերից, չէ՞ որ մենք չենք միացել, որպեսզի վիճենք եւ համարվենք դժբախտ։ Մենք հանդիպել ենք եւ միասին ենք եւ խոստացել ենք լինել ուրախ եւ օրացույցում ավելացնել մեր տոն օրերը։ Եկեք իրար դարձնենք տոն մարդիկ։ Ահա այսպիսի պարզ հարցի միջոցով։ Հիշում ես մեր ամենաուրախ օրը։ Արի հիշենք ինչպես հանդիպեցինք։ Չէ՞ որ հենց հանդիպման մեջ է մեր գաղտնիքը։ Մենք հանդիպեցինք, որ այս աշխարհը ավելի լավը դարձնենք։ Եթե հենց այս հարցը ձեզ կտանի փակուղի, անպայման պարզաբանեք, որ պահին եք դուք հարաբերությունները տարել փակուղի եւ այնքան ուրախ չեք, ինչպես առաջին օրը։ Հիշեք ձեր առաջի օրը, այդ օրը որոշեցիք երջանիկ ապրել։ Շնորհակալ եմ։ Սիրելի Մարիամ, իհարկե այս ամենը հրաշալի է հնչվում, երբ լսում ես կողքից, բայց հայ տղամարդկանց մեծ մասը չի սիրում պատասխանել շատախոս հայ կանանց հարցերին, ովքեր անընդհատ նմանատիպ հարցեր կարող են տալ, ինչպես տղամարդուն բերել այն դաշտ, որ նա եւս սկսի խոսել։ Սովորաբար լինում է խոսակցությունը միակողմանի, կինը խոսում է, հարցեր է տալիս, իսկ տղամարդն ուղղակի լսում է կամ էլ ձևացնում է, որ լսում է եւ ամեն ինչ անցնում է։ Այստեղ գաղտնիք կա, սիրելիներս։ Մենք հայ տղամարդկանց մեկ-մեկ թերագնահատում ենք լսելու եւ չլսելու մասին, որովհետեւ մենք ունենք ահագնացող մեծ վիճակագրություն, որ տղամարդիկ նաեւ շատ խոսում են ոչ թե կանանց հետ, այլ կանանց հետ։ Ահա այս գաղտնիքը վերցնում ենք ի գիտություն եւ մեր բողոքը, մեր քննադատությունը, մեր դասական մունաթը եւ պահանջը դուրս ենք հանում մեր վերաբերմունքից, մեր բնավորությունից, մեր հարաբերությունից եւ մեր սիրելի տղամարդուն լսելի լինելու համար խոսում ենք այնպիսի քնքշությամբ, որը որ նրա ականջը շոյում է։ Հարցը տալիս ենք ձայնի այնպիսի տոնայնությամբ եւ ցածրությամբ, որը նրան կօգնի, որպեսզի նա լսի մինչեւ վերջ, որտեւ եկեք փաստենք, ուր էիր, ինչ է սա, էլի արված չէ, ահա նման քննադատական նախադասությունները բնականաբար անգամ կնոջը հաճելի չեն, երբ տղամարդը ամեն օր խոսում է նրա կենցաղային այս կամ այն խնդիրներից։ Գաղտնիքը բացահայտեցինք, շնորհակալություն, հիշեցնեմ, որ շաբաթական 3 անգամ մենք կլսենք Մարիամին, կլսենք նրա խորհուրդները եւ իհարկե հոգեպես եւս կլինենք ավելի առողջ։ Շնորհակալություն Մարիամ։ Շնորհակալություն Մարիամ, շնորհակալություն այս գեղեցիկ ծաղկեպունջը մեզ միանալու կապակցությամբ եւ ինչու ոչ այս գեղեցիկ տոնի կապակցությամբ շնորհակալ ենք եւ ուրախ ենք, մենք ձեզ շատ սիրում ենք եւ անհամբեր սպասում ենք ձեր եթերներին։ Այնպես ինչպես հեռուստադիտողը վստահ եմ։ Միանշանակ, եւս մեկ անգամ շնորհակալություն, հիշեցնեմ այս գեղեցիկ ծաղկեպունջը Մարիամ ձերն է, իսկ մենք գնում ենք միասին գովազդ դիտելու։ Գնացինք։